առաջին սիրելի հայրենակիցներ, եթերում նույն անտապանն է։ Եվ մեր զրուցակիցն է այսօր քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ, քաղաքագիտության դոկտոր Լևոն Շիրինյանը, բարձր պարոն Շիրինյան, ես շատ ուրախ եմ, որ այսօր ևս մեզ հետ եք, տարին մոտենում է իհարկե ավարտին, մենք ամբողջ դեկտեմբեր այսպես փորձում ենք իմի բերել եղած չեղածը, փորձենք այսօր խոսել մեր անելիքների մասին, ամբողջ տարի կարծես թե իրար էլ մեղադրեցինք, էլ հայհոյեցինք, բայց արդյունքն է կարևոր, կարծում եմ դուք կհաստատեք, եկեք տեսնենք այս պահին ինչ արդյունքներ ունենք, դրական, հուսադրող և հակառակը երևի թե դեռ անհանգստության առիթ հանդիսացող, և այսպես փորձում ենք իմի բերել անցած ճանապարհը, և ամենակարևորը իմի բերելուց հետո խոսել մեր անելիքների մասին։ Այո, ուրեմն արձանագրենք ամենացավալին, որ հայության համար այդ կանել մի սարյուն չի դառնում, կասեմ է չի համար։ Հերթական անգամ մեզնեց, ուրեմն մեր ոխերին բարեկամը, ոխերին թշնամու է համագործակցաբար, մեր լեռնաշխարհի մի հատվածը տարավ, և այդ կարևոր չի, ով որտեղից է։ Հայության մեջ այդպեսի զգացողություն կա, եթե ասենք այս փոքր հայրենիքից է, կարին, վան և այլն, այլ Ավետի Սահարյանն է ասում էր, Արցախը, որ մեր պատմության և մեր մշակույթի հայկական քաղաքագրչան, իսկ լանդեկ կոնտեքստով համաշխարհային եվրոպական կոչվող արևմտյան քաղաքագրչան, ուրեմն բնորաններից և ագունքներից է, չէ, այսօր ուրեմն ոխերին բարեկամի ղեկավարության, ոխերին թշնամի դարավ, և դա Ռուսաստանի ոճիրն է, ուխտադրժությունն է Հայաստանի և հաջորդի հանդեպ, իհարկե թաքնված թուրքական յաթաղանի տակ, սա պետք է արձանագրենք, որ պարտվել ենք, բայց սա այն էլ ոնց ենք պարտվել, բայց սա ունի երկրորդ ենթատեքստ, պատերազմները, նման կորուսները արդյունք են տասնամյակների ապրուստի, տասնամյակների կազմակերպվածության և տասնամյակների պայքարի։ Եվ այստեղ գիտեք, ես եթե նկատել եք, շատ եմ հիշեցնում մեր ժողովրդին եթերով նաև լսարաններում, մեր գրականության դասականների, ուրեմն մանկապատանեկան շրջանի համար նախատեսված գործեր, որովհետև ժողովրդի բնավորությունը դրսևորվում է շատ-շատ բաներում, և այստեղ ճպուրն ու մրջունն եմ հիշեցնում, խնգապերն է, չէ, չաշխատեցիր ամառը, ասա ինչն էր պատճառը, և 30 տարի, 40 տարի ունենաս մի հրաշք հնարավորություն, որի վերաբերյալ հիշեցնեմ մեր մտավորականներից, ամենահարգվածներից, Սամվել Կարապետյանը, ամեն անգամ ասում էր, լսեք, ասում էր, մեր պատմության մեջ 30-40 տարի խաղաղ շրջան շատ քիչ ենք ունեցել, ինչ եք անում, ինչով եք, կողոպուտով եք զբաղված, և ոչ պետական նաշինությամբ և հայրենաշինությամբ, տղան այդպես էլ ասելով կյանքը դրեց գնացել, ուզում եմ ասել, սա արդյունք է, և հերթական անգամ մենք ողբերգություն ապրեցինք, սա մեկ, բայց ես չեմ տրամադրված, և չպիտի տրամադրվենք, որ դրանով վերածենք հայկական հերթական ողբ եդեսյոյի, որտեղ մենք ողբի ժանր ունենք, խորենացուց գալիս է, այդ ժանրից դուրս չենք գալիս, ես ինչի ողբ, են ինչի ողբ, ես ինչի ցեղասպանություն, Սումգայիթի, Կիլիկիայի, և այլն, և այլն, ես էջը պետք է արժանապատվորեն փակել, ինչով է հնարավոր փակել, ուրեմն բացառապես մի հնարավորություն կա, կյանքը ապացուցում է դա, պետականաշինությամբ, ուրիշ ոչ մի բան չի կարող, ազգային պետականությանը հիմա անունը կդնեք ազգային, թե չէ, որովհետև դե շատ շահարգվեց, պարզվեց, որ չէ, Կալուգինն էլ ասում է, որ ազգայիններ, ովքեր էին, ԿԳԲ-ն լավ վերեք աշխատում էր, որովհետև դա թելը շատ էր, և շատերին տեղավորեց ազգայինների տակ ռուսական։ Ուրեմն պետականաշինությունը դառնում է, և այսօր ակնհայտ է համաշխարհային այս Սոդոմ Գոմորի մեջ, տեսեք ինչպիսի դաժան պատերազմ, ինչպիսի դաժան օրեր ապրեցինք Արցախում, մի օրում տեղահանեցին ամբողջ մի ժողովուրդ, մի օրում,
Ռուսաստանի հրամանատարության թուրքական ձեռագրով եւ ինչ որ հազարավոր տարիներ ոչ թուրքներ կարողացել անել, ոչ թաթարը, ոչ մոնղոլը, ոչ եւ այլն։ Գազային տեսակ ինչ է, նույն գալատամորն են գազմագերպել, էլի իրար եղբայր համագործակից, ինչ եմ ուզում ասել, մենք պետք է հասկանանք ժամանակները փոխում են, եւ մեզ համար կա փրկության ու մեծ հաշվով ոչ լացի համար մի եզր, մենք պիտի մեր պետականությունը կայացնենք արյունով եւ երկաթով առաջինը եւ արժանապատվությամբ, որովհետեւ արժանապատիվ ժողովուրդը չի կարող որևէ պետության կառուցվածքի մեջ մտնել, հնարավոր է մտցնել, բայց նա դրա հետ չի համագերվի, ուժ չի, այս եթե ուժը չպատի, ուրեմն այս հարցը այս մեկընդմիշտ փակվի եւ այդ Արցախյան կորստի կողքին ասենք ինչ եղավ։ Մոսկվան փորձեց ամեն հնարավորությամբ եւ Հայաստանի փողոցը եւ Հայաստանի գավրոշներին օգտագործելով տապալել Հայաստանի ընտրված իշխանություն, անկախ այն բանից, մեզ դուր է գալիս տվյալ անձը, չի գալիս, ես ինստիտուցիոնալ համակարգի մասին եմ ասում, անշուշտ նաեւ երկրորդ ենթատեքստը, այդ առաջի դեմքերը մեր ժողովրդից են, մեր ժողովրդից են, եւ նրանց մազը չի կարող ուրեմն ավելի լինել, քան Պուտինի գլուխը եւ կամ այդ ամբողջ ջանը Ալիևի, սա մշակույթ չի, սա կյանք չի, հասկանում եք, Ալիևին անուն հայրանով, Վլադիմիր Վլադիմիրիչին անուն հայրանունով են դնում, վարչապետին անունով ու ուրեմն բաներով, սա նշանակում է անձը չզարգացած է, մեկ անձը քայքայիչ աշխատանքի անում նայած ինչ, եւ երրորդ անձը նաեւ հոգեկան պրոբլեմ ունի, այս տեսակն էլ կա, եթե ինքը չի, ուրեմն չէ, բայց այստեղ պարզ է, վարչապետ նախագահ մի աթոռ է լինում, հիմա այսօր մեկը կլնի, մյուսը կլնի եւ այն, բայց այստեղ մի ուրիշ բան կա, որ մեր ժողովուրդ ունի հենց հոսքեր, ասեցի ճբռնում էր չունը, դա արդյունք էր, ձայն բազմած ձայն Աստծո, չէ՞ ու վերջ, ընտրվել է, պետք է ընթարկվեք, ու վերջ, ժամկետը նշանակած է, պետք է ազդել ժամկետին, արդար ուրեմն բանավեճով, դիսկուրսով փոխել, եթե պետք է, պահել, եթե պետք, եւ վերջացավ։ Լսեք ինչ եմ ուզում ասել, աշխարհում եք, հատկապես որ մեր հաղորդումները տվյալ բարակայում Սյուրք ավելի շատ են տարածում, քան մյուսներն էլ այս բարական։ Մենք տեսեք հազարավոր տարիներ ինչ ենք ասել թուրքին, ասել ենք անօրեն, անօրեն, այսինքն սա նշանակում է մենք մեզ նույնականացնում ենք օրենքի հետ, չէ՞, նրանք մեզ ասում են անհավատ, այսինքն իրենց հավատին չենք, հիմա հազարավոր տարիներ, ավելի ցծումն ասեմ, ավելի շուտ Մխիթար Գոշ ուրեմն տված աշխարհին, ոչ միայն Հայաստանը, օրենքի օրենսդիրի ժողովուրդը ընկելը չգիտեմ ինչերով է զբաղվում, ուրեմն օրենքին ենթարկվելը, որը պետք է լինի արդար եւ իրավունքից բխի, պետք է լինի մեր սովորությունը եւ այլն եւ այլն։ Հիմա այս բանի մեջ ասեմ հետեւյալը, որն է տրվյալ դեպքում մեր ձեռքբերումը ուրիշ պարագայով, մենք պատերազմում անշուշտ ասեցի որպես արդյունք աղետալի պարտության առաջ կանգնեցինք եւ սրա հիմնական պատասխանատուն ով ինչ ուզում է ասի, Մոսկվա, Պեկին, Վաշինգտոն, հայ գեներալիտետն է, որը իրականության մեջ գեներալ էլ չի, ուրեմն այն մի ընկեր ունեմ, ասում է փող շատ ունեմ ու սատիրները ուրեմն տարբեր տեսակներով սարքել են, ցմփոր-ցմփոր կախել են, իհարկե բոլորի մասին չի կարող խոստինել, որտեղ են մնացած էմյուսը պահեց, օտարահպատակ, ստրկահաչ, ռուսահապատակ, ռուսի գիտակցությամբ, եւ այս գեներալը պատասխանատու երկրի աղետի համար, մի մասին էլ պատական չի, որ իրենց շեֆը ուղարկեց Բաքու, գործ արեցին, Բաքու ուղարկեց, որպեսի փակվի ամեն ինչ վերջանա, մենք նույնիսկ չիմանանք ովքեր ինչ էին անում, հիմա ես ինչ որ է, սա ասում է, որ մենք պիտի կայանը ջան բոլորս նվիրվենք օրենքի, ուրեմն տանիքի տակ ապրենք, աշխատենք, բայց միաժամանակ ուրեմն պետականաշինությամբ զբաղվենք, սա արդեն նախադրյալները կան անցած այս տարվա եւ նախորդի համար, ես շատ եմ ասել, կրկնում եմ, այն ամենամեծ նվաճումը, որ կա երկրի կայունություն հաստատելն է երկրում, դժվար, դաժան, հիշում եք ոնց էին բառաչում ցեխերի մեջ,
ինչ թադրոններ էին սարքում, ինչ գործողումներ Մոսկվայից, հայ ենք, հետո ինչ, եթե հայ մեկը Հայաստանի Հանրապետության պետության հետ չի, նա կարող է հայ էլ չլինել, ինչպես որ կա, այդ հայ էթնիկական ծագումը չի մենակ, դա մշակույթն է, դա պատմությունն է, դա պետականությունն է եւ այլն։ Մենք այդ կայունությունը նվաճել ենք եւ արջուկները իրենց, ինչպես ասում են, սպասեցնել չտպեցին, ինչ նկատի ունեմ, արջուկն իրակ է, տնտեսական որոշակի աճ կա, ութու քանիս է, եւ դա մեր գնահատականը չի, ներքին գնահատական չի, հիմա կասեմ բա Ռուսաստանից, բա հատո թող հիմա էլ ասենք, որ Ադրբեջանը փլվի, հիմա էլ Ադրբեջանից փողը կա, խանգարում է ձեզ, այսինքն աղբյուրը չի կարևոր, իհարկե շատ լավ կներ, որ տալներ տեխնոլոգիական համագործակցություն Միացյալ Նահանգների հետ, բայց քանի չկա եւ քանի այնտեղ ունենք այդպիսի առրել եզոր սփյուրք եւ տա որակ չունի կամ քանակ չունի, մեղավորը մենք ենք, բայց բոլոր դեպքերում այդ աճը կա եւ այն, եւ տա ասեցի, որ ուրեմն դրա արդյունքն է, եւ կարեւորը տեսակ որոշակի կայունությունը նախ մեր ժողովրդի վրա քիչ շատ նկատելի հանգստություն բերել, որտեղ հնարավոր չի երեխա զուրկ, ընտանիք չունեցող, այս դառնապանքներ, ժողովրդի մասին է խոսքը, մարդուն գիշեր ցերեկ պահես ցույցերի, գործատուների, բաների մեջ եւ ուրեմն խուժան երթեր կազմակերպես քաղաքի փողոցներում, ինքդ կերած խմած մեքենաներով եւ այլն։ Ես ամռանը քանի անգամ եմ ասել, այդ կանայք հայ աղջիկները գործի են գնում, այդ ճամպեկը փակում եք, այս տրանսպորտի մեջ, որ ինչ, եւ Սովետաշենում գնացեք, ինչ ուզում եք արեք, օրենքը պահեք ձեզ։ Ուզում եմ ասել, այստեղ կայունությունը ձեր բերեցինք եւ տեսեք անմիջապես արձականքը ստացանք, առաջինը, առաջին սիմպտոմները եկա, դրսի մասին արդեն խոսքը, Հնդկաստանից, ճիշտ է, շատ այն ժամանակ, հետո մեկ էլ Ֆրանսիայի մասին սկսվեց խոսակցությունը Միացյալ Նահանգների եւ այն պետության, որի հետ մենք քիչ հարաբերություն ենք ունեցել, որի արդյունքում որ չենք աշխատել, սխալ է։ Ուրեմն Գերմանիան նկատի ունեմ, Սերժի ռեժիմի ժամանակ այդ Գերմանիան դիտվում էր հիվանդ պաշտոնյաներին աշխատանքի ուղարկել ընդեղ, որպեսի բուժվեն, բայց վարչապետն ասում արտակին քաղաքականություն չենք ունեցել, այդ չի նշանակում շենքը չի եղել, նախարարը չի եղել, այդ չի նշանակում դեսպան չի եղել, բայց արդյունքը եղա։ Ուզում եմ ասել, այս ուրեմն մենք ունեցանք սա եւ երկրին կայունություն եկավ, դրսից ապահովություն, եւ ես ձեզ հետ երևի համախորհուրդ եւ մեր ժողովրդի անունից, իհարկե ես իրավունք չունեմ դրա, ուղղակի իմ երկուսակցության անունից անշուշտ միանշանակ եւ իմ ընկերների համախորհների անունից շնորհակալություն եմ հայտնում Միացյալ Նահանգների նախկին դեսպան Տիգին Թրեյսին։ Ուրեմն իմացեք, եթե չլներ Տիգին Թրեյսին իր անձնազոհությամբ, ռուսները Սյունիքը տարել էին թուրքի համար, ուրեմն հաստատ իմացեք, հատկապես սյունեցիները, ուրեմն նա գիշերցերեք այդ օրերին, մեր աչքի առաջ եղել, ուրեմն սա էլ հիմա ինչ է խնդիրը, արդեն ճիշտ է, սրանք ձեր բերումներ են, ես ասեմ, որ ուրեմն մենք պետք է լավ աշխատենք, առաջինը երկու բլոկի ասենք, մեր հիվանդությունը տարավոր դնենք կողքի, դա էլ իհարկե պատճառ ունեն, չի որ ստացվել է, նախ ներքին զարգացումը պիտի ապահովենք պետության, ունենանք գերարտիական մոդելավորված պետականություն, եւ դա ուրեմն դա մեր անվտանգության ամեն ինչի նախադրյալն է։ Երկրորդ արդեն միջազգային հարաբերությունները կամ գեոստրատեգիայի ոլորտ, այդ որ բան են անում, իհարկե այսպիսի բան կա, գիտեք ինչ կա, հակատրել պետք չի, սա ոնց ասեմ, կա ձևական դրամաբանություն, կա դիալեկտիկական դրամաբանություն, դիալեկտիկական դրամաբանությունը Հեգելյան սինթեզներն են, համադրելն է, օգնելն է, նա չոր ամեն ինչ իր տեղում է ցույց տալիս, ես առաջարկում եմ գիտությունը չմոռանալ, ինչ կանել համացանց լինի, ինչ կանել արևմուտքից լավ գրականություն գա, Ռուսաստանից, Չինաստանից, բայց նրանք որպես խոշոր պետություններ տեսական հետազոտությունների հրապարակված կամ չհրապարակված միջավայր ունեն, մենք որտեղ ֆիզիկապես քիչ ենք քանակապես եւ երկիրը փոքր է, մենք պարտավոր ենք յուրաքանչյուրս լինենք եւ տեսաբան եւ գործնական, որտեղ հիմա էլ սկսվել է գործնական, ինժեներականը, տեխնոլոգիականը հակադրվել տեսականին, առաջ հակառակն էր, դա պիտի Հեգելյան ընկալումով սինթեզ ունենա, եւ մենք առաջ շարժվենք, եւ տեսնում եք, որ
Ոսորդը երկրի շուրջ ձևավորվեց մի միջավայր։ Հիմա եթե մենք որպես ժողովուրդ մնացել ենք մեր ազգային իդեալին հավատարիմ հիմնակը ամբողջով եւ երկրի ներսում եւ երկրի դրսում եւ ասենք ես որ ասում եմ սովորաբար առաջագործության Հայաստանի իդեալին նրա պետականության եւ նրա արքաների Փարքին Արտաշես Սաթենի եւ այլն Դա այդ որ մի Զախարովան կարող էր զարզագությամբ գիշերցերեք անպատվեր Հայաստանի, Հայաստանի պետականության եւ հատկապես նրա առաջին դեմքերին։ Լսեք, ուրեմն ինչ եմ ուզում ասել, ասել եմ, այդ առաջին դեմքերը գնացող են։ Հասկանում եք ոնցը, վաղը դուք կլնեք, շատ մի մանը, եթե իհարկե ուրիշի շպիոն չեք եւ դիտավորյալ չեք անում, իսկ 5-րդ Չարասյան Հայաստանում ուժեղ է։ Հիմա ես բոլորը ձերք է բերվել, այ հիմա ինչ եմ ուզում ասել, նաեւ իշխանության համար, նաեւ մեր հայրենագիսների, այդ թույն թարախությունը թողեք, պետականությունը կայացնել է պետ, մենք առանց պետականության չենք կարող շարունակենք։ Հիշեք, որ հայկական լեռնաշխարը ձեզ մեզ ուրեմն Տիգրան Մեծը որպես ժառանգություն թողել է իրական իմաստով նվազագույնը 350,000, բայց դա շատ 400,000. Մեզ մնացել ընդամենը 29.8 եւ ոխերին բարեկամը Ռուսաստանը վիճարկում է Թուրքի ձեռով։ Հասկանում եք ինչ է կատարվում, ուրենք ասել ինչ է կանում եւ փաստ է բերում, տեղահանելը կազմակերպում է, այստեղ ավելի շատ հայ գա, հետո ինչ։ Եթե կարող Ավստրալիան լինել 100 միլիոն հայ, բայց Հայաստան եւ հաջորդը Հայաստանում առաջին երթին եւ վերջ, սա չի կարող վիճարկվել, փաստարկվել, որպեսի ֆաշիստական բաներ կատարվեն ներսում ու դրսում։ Հիմա մենք սրան հասել ենք, պիտի չէ ինչպես են ասում, անցյալից ինչ են ասում, փորձ ձեռք բերել կամ անցյալի դասերը քաղել։ Որպեսի անցյալի դասերը քաղեք, Քաղենք, ես ասում եմ հետևյալը, որպեսի 40 տարի հետո էլ մեր սերունդները նույն տառապանքը, եթե պետականությունը մնա սխալ ընթացքի մեջ, եւ եթե մենք մնանք, եթե պետականություն Հայաստանի չմնաց, այստեղ ոչ մեկն էլ չի մնալու։ Տեսեք Արցախ, համոզվեք, եթե 4 ամիս առաջ մեկ ասեիք, կասեին խելագար էս մարդը, բայց չկա այսօր։ Հիմա ուրեմն եթե այս բաները չենք լինում, մենք պետք է պետականության այն հիմքերը դնենք, այնպիսի, որոնք դարեր գնացող ընթացք ունեն, այսինքն հիմնարար են, ոչ պարագայական, ես մի նախական, ես մի վարչապետը, ես մեկը շան միս է սիրում, ուրեմն երկիր են կողմ պետի գնա, ես մյուսը ուրիշ բան է սիրում, այդպես չպետի լինի, պետությունը կայուն ձևով, կայուն հիմքերի վրա պետք է դրվի, որպեսզի մենք ոչ միայն վերականգնվենք եղածով, այլև ընդարձակվենք։ Ինչի մոռանում եք, որ մենք վերադարձնելու գործ ունենք, բա պիտի մարսը, եթե մարսեցին, մենք մարդ չենք, այդ մի կցեք ոչ Պուտինի վրա, ոչ Բայդենի, ոչ մեկի վրա, ոչ էլ վարչապետի վրա, Հայաստանը եւ հաջորդը, այսինքն բաստա պիտի լինի, չէ շենքը պիտի կառուցենք արդիական, զարգացող, պաշտպանվող, որտեղ մենք չենք կարող չզինված լինել, մենք չենք կարող, ասեմ բաց, մենք չենք կարող առանց միջուկային զենքի Հայաստան ունենալ։ Իհարկե դա չեն թողի, ես հարց եմ տալիս, իսկ հրեաներին ո՞վ էր թողում, որ գնային այնտեղ։ Այսինքն ոնց ասեմ, Սուլտան Համիդին ո՞վ էր թողել, որ մորթում էր ձեզ։ Այսինքն սա ինչ ուղեղ, ինչ մտա, չեն թողում, չեն թողում ոչնչանանք։ Ես եթե չեք կարող դա անել, ինչ ասեմ հայերեն, ոգեղենությունը չունեք, թող ձեր ծնած զավակներ Ռուսաստանի ռազմատեխնիկական միջուկային պոտենցիալը ստեղծեն, թող նրա հրտիրաշինությունը ստեղծեն, որ ձեր գլխին թափվի այդ բոլորը հետո, եթե չեք ուզում, ուրեմն պիտի մտածել կդնել, բայց կա նրան համաժեքներ, չէ՞, այսինքն ես եթե դա չի, չեմ ասում դա պարտադիր, դա ցնցող ձևով եմ ասում, որ մարդիկ մի քիչ շոկ ապրեն, ուրեմն պիտի համաժեք զինվածություն ունենանք, այդ դեպքում գիտեք ինչ կա, սա այսպես է, պետությունները աղքատ հարևան չեն սիրում, շատ են սիրում ուտելու համար, ուրեմն այդ պետությունները սովորաբար պարտվողներին հումանիտար օգնություն են ուղարկում, այս անգամ մեզ նույնիսկ հումանիտար օգնություն չթողեցին, տեսեք Իսրայելը համաշխարհային ճշմարտակ ինչպես այդուհանդեր Գազայի ճամփեքը բացում, իսկ Արցախում մի կրամ բան չթողեցին հենց առաջին ռուս խաղաղապակ կոչված օկուպանները,
Ինչ է նշանակում։ Հիմա սա դաս քաղելու են թե՞ չէ, հասկանալու են թե՞ չէ։ Եթե չէ եւ այլն, ուզում եմ ասել, ահա սրանք պիտի արվեն եւ մենք պիտի ունենանք գերարտիական, ուրեմն զինված ուժեր, որտեղ պիտի լինի խստագուն կարգապահություն, որ մի օր մեկն ասի, այն ՆԱՏՕ-ն ենթադրենք Հայաստանի բանակից այս օրինակը վերցրեց։ Ոչ թե հիմա առաջ ռուսին նմանվենք, հիմա տեսան, որ աղբ տարավ ամեն ինչ, եւ մենք ջնջխվեցինք, մեր երիտասարդությունը զոհկնաճը, տասնյակ հազարավոր քառակուսի կիլոմետրեր կորան։ Եվ երկրորդը, ով է, կարող եք բացատրել, քանի միլիարդ դոլար մենք կորցրեցինք այս տարիներին, եւ մենք վերագրեք մի մարդու, որը փորձում է մի վիճակ բերել, հասկանում եք ու վրա տվեք, որովհետեւ եւ այլն, կամ չեք ուզում, կամ էլ հրահրել են։ Հիմա այս բոլորը բան ենք անում, մենք պետք է թիմքերը դնենք եւ ունենանք այնպիսի զենք եւ զինվածություն, որը այս գերարտիական է։ Ասեմ հետեւյալը, որ Ժորժ ջան, ոչ մեկը որևէ ժողովրդի չի կարող որևէ օրենքով արգելել իր անվտանգությունն ապահովել, զինված լինի, բայց ես մենակ զինվածը չի, տեխնոլոգիաներ եւ այլն։ Հիմա մենք ինչ չունենք, հարց եմ տալիս, ամերիկյան հայկական, մերը կանք, ինչ որ կանք, ամերիկյան հայկական համայնքը Կալիֆորնիայում եք, չէ՞, Կալիֆորնիա Միացյալ Նահանգների ուրեմն առաջին գերհզոր նահանգն է, համաշխարհային տնտեսության 6-րդն է առանձին։ Դաստա էլ ինչ եք ուզում, դժբախտության մեջ էլ հաջողություն կա։ Բայց ինչ է արված, այս է հարցը։ Հիմա ուզում եմ ասել, որ Գերմանիայի համայնք ինչու չի շարժվում, ուր է։ Շոլցի նման արտահայտություն ոչ մեկը դեռևս չի արել։ Հիմա կսկսեն չեկիստները, բանը, դեմագոգիա էս է։ Շոլցը չասեց, որ այդով է, որ ինքնորոշման իրավունքը վերցրել է ժողովրդների ձեռքից։ Ահա թուրքը չի ասում, ասում է սեպարատիստներ, դուք ասեք, մեկի բերանից դուրս չի գալիս, որտեղ խաբար չեն, կրթություն ու գիտություն է պետք, ինքնորոշման իրավունք, ազգեր իրավասարություն։ Եվ նույնիսկ ես Բաքվում գտնվողներին առաջարկում եմ, ձեր ինքնորոշման իրավունքը կպնդեք։ Այդով է, որ ուրեմն խեղաչուրում է, այդտեղ չէ կննում, զբաղված եք ուրիշ բաներով, կամ էլ տեղյակ չեք դժբախտաբար, եւ գավառամետությունը մեզ բոլորին կամ հիմնական մասին խեղդում է այս վիճակն է։ Ուրեմն մենք շարժվում ենք առաջ եւ ունենում ենք տեխնոլոգիական բարձր զարգացած եւ այն Հայաստան։ Դա կարող ենք անել, թե չէ, իհարկե կարող ենք։ Մեկ ասեցի, դա վերցնել է պետ, որտեղ հետ ենք մնացել, չէ՞։ Հնդկաստանը էլ չասեմ, դե որտեղ դա շատ գիտեն։ Միացյալ Նահանգներ, մեր համայնքները գիտենք, նաև Միացյալ Նահանգների կառավարության բարյացակամությունը Հայաստանի հանդեպ, չմոռանաք, սրանք տարբեր բաներ են, համայնք եւ պետականություն։ Գերմանիայի կանցլերի եւ արտգործ նախարարի բարյացակամությունը, ես ձեզ հիշեցնեմ, որ ինչ ուզում եք եղեք, Հայաստան ինժեներական տեխնոլոգիայի հայրենիք պիտի լինի, իսկ ինժեներական տեխնոլոգիաների ծննդավայրը Բավարիան է, Գերմանիան է, այդպես է թե չէ։ Այսինքն ունենք համայնք թե չէ, մարդիկ պատրաստ են, կազմակերպեք եւ այլն, բայց եթե որոշել եք, որ այդ հյուպատոսարաններում պետք է գնաք բուժվեք, կամ էլ ստե բռնվեք, այնտեղ փախնեք, չեխոտկայ թուղթանեք բերեք, վերջացած է ամեն ինչ։ Ուզում եմ ասել, մնացած նաեւ Ռուսաստանն է, ուշադիր պիտի լինել, դա աստված, որ Ռուսաստանը դառնա ժողովրդավարական, էդ էլ դնենք այդ բառը, ինքը նորմալ պետություն, բայց Ռուսաստան նորմալ պետություն չի դառնալու, ասեմ ինչի համար։ Իրա եվրոպական մասը դուրս է իրենից, չէ՞, Ուկրաինան դուրս է, մեծ Բալտիկան դուրս է, թշնամացավ Ֆինլանդիան, Ֆինլանդիան ինչ էր, Ֆինլանդիան գրեթե հանրապետություններից ավելի լավ կարգավիճակով ԽՍՀՄ հետ հարաբերության մեջ էր։ Հիշեք ինչ էին անում, ֆինները գալիս էին Լենինգրադ եւ այլն, եւ ես, բայց տեխնոլոգիաներ, այդ Նոկիա եւ այլն, չէ՞, այնտեղից եկավ առաջին անգամ։ Ուզում եմ ասել, այստեղ Չինաստան, եւ չմոռանաք իհարկե մեր բարեկամին հսկային գիգանտին Հնդկաստանին, այս բոլորը մեզ ինչ է տալիս, որ մենք կարողանանք կոորդինացնենք։ Այս բոլորը, որպեսզի կոորդինացնենք, պահանջում է ինչ, արդիական կուսակցություններ, կուսակցություններ, այդ թշնամանքով չի, որոնք ունեն ազգային, ժողովրդական եւ պետական արժեքներ եւ կրողներ են Հայաստանի վերածննդի իդեալի, ուրիշ ոչնչի, մնացածը պետք է ոչնչանա, հասկանում եք։
Եվ մնացածը այսպես եւ արդյական պետականություն, պետությունը պետք է աշխատի չհորանջելով չաբրի էլի, այնպեսի մի պետականություն, ասենք կառավարման համակարգը, Սինգապուրի նման, իհարկե Սինգապուր չենք դառնա, բայց դե տեսեք մոտիկ կարող ենք լինել։ Հիմա ի՞նչն է, ու այս սրանով ավարտեմ այս մասը, հետո հարց եմ գտակ։ Ուրեմն, եթե այսօր չունենք, չի նշանակում չենք ունեցել։ Այդ պետականություն չունենալու, այդ 6 տարի, եթե կյատը շապարտեք, մենք հազարավոր տարիների պետականության, պետականակիր ժողովուրդ ենք, ձեր ուղեղը լցրել են օտարները և հայ պատմաբանները, պատմիչները, թվերը դրեք, հազարավոր տարիների պետականություն ենք ունեցել։ Իսկ այն ժամանակ Կիլիկիայից հետո, երբ որ մենք մեր պետականությունը կորցրեցինք, դուք նայեցեք հայկական լեռնաշխարի 3 տարածք երբեք մինչև 15 թիվ հիմա էլ վարձվեց այս տարի, իրենց ինքնիշխանության որոշակի տարը չեն գործրել, դա եղել է Զեյթունը, Սասունը և Արցախը, նրանք միշտ ունեցել են, նայա մեկը 15 թիվ վերջացավ, հիմա էլ այդ ոխերին բարեկամը որոշեց, ահա Ռուսաստանի թշնամանք քաղաքական հանդեպ ինչ է, ու հաջորդի հանդեպ չի, որովհետև այդ ստրուկ իր համար աշխատելու է, իր համար տալու է մի կոյան, բայց կործանի չստեղծող, հա խառնագիչ ուրիշ մի, այս բանը լավ, բայց նա կատաղի թշնամի Հայաստանի պետականության վերականգմանը, դրամար է ցնցում իր լրտեսներով, շպիոններով, ծախվազներով, նաև անհասկացողներով։ Ինչ եմ ուզում ասել, այս հարցերը լուծելի հարցեր են, և մենք պետականակիր լինելու նրա ստատուսը, հա, բարձրու չարչ ինքնիշխանության, պիտի հաշվի առնենք, եթե չունենք, ասես Կիլիկիայից հետո ամենաբարձր բանը, բայց ունենք ինքնավար շրջաններ, ավելին ասեմ ձեզ, դուք պետք է չմոռանաք, որ Արմենիան Հայաստանում 1862 թվականից ազգային սահմանադրության, այդ ճիշտ է, դա այն իմաստով սահմանադրություն չի, բայց օրենքով թույլատրված կանոնակարգ է աշխատել, մեր եկեղեցին Պոլոժենիից բողոքում ենք իհարկե, որ նա սահմանակը, բայց նա բոլոր դեպքերում եկեղեցուն ինչ-որ կարգավիճակ է տվել, այս բոլորը պետականության, այսպես ասեմ, հա, ինչ ասեմ, տարրեր են, այն չի ինչ որ գուզենք, բայց բարձրացնելը մեր խնդիրն է, այսինքն այդ տխմարությունը հերիք է կծել, շրջանառվի, լսարանի ստասարան, մանկա, պետություն որ չեն ունեցել, պետություն չենք ունեցել, այսինքն ոնց ասեմ, որ ունեցել ենք, ուրիշներն էլ, ինչի Արցախը, բանը, Ադրբեջանը, ուրեմն Ղարաբաղ ուներ, որ այսօր ունի, այսպես ասեմ, ես էլ վիրավորելու համար, հա, որպեսի կբնի, այդ Ռուսաստանն ինչ ուներ, որ հիմա ուզում է եւ այսինքն տային մնացածը, բայց այն ժողովուրդներն, ովքեր որ ունեցել են բազային, որոնք ունեն մշակույթ, իսկ ես ասեմ, Ռուսաստանը թշնամի է, սովորաբար ավանդական դասական մշակույթ ունեցող ժողովուրդների պետությունների հանդեպ, հիշեք նա ոնց վարի տվեց ժամանակին Վենիզելոսի Հունաստանին և Խատեսյանի Հայաստանին, երկուսին էլ, չնայած Հունաստանից ստացել ուղղափառություն, Հայաստանից ստացել Աննա Իշխանուհի, բայց որտեղ պետականակիր մշակույթով ժողովուրդները վտանգավոր են իրենց համար, որ իրենք այդպես չունեն։ Եվ այսպես, ժողովուրդ ջան, այսպես եթերով կարելի շատ բան ասել, արդյական պետություն, մոդելները կան, ես առաջարկել եմ, և մենք այդ քայլն արել ենք արդեն, և ես գոհ եմ, որ վարչապետը ժամանակին հայտարարեց, որ պարլամենտական պետության մոդելը չի փոխվելու, բայց դա պիտի կատարելագործվի, ես եղածը քաոսի վիճակի տանող վիճակ է, հիմա դրա համար առաջարկ ունեմ նաև, ժամանակին Գերմանիան դուրս եկավ Ադենայերի ժամանակ այն վիճակից, որի մեջ հայտնվել էր ֆաշիզմից հետո, կանցլերական դեմոկրատիա է, վակերգնեմ, կանցլերական դեմոկրատիա, վարչապետական ժողովրդավարություն, գիրառեք էլի, ինչ եղել, այսինքն այդ իմիջիայլոց Հակոբ Մանանջյանն ասում է, որ նույն տարբերակը կա նաև Հին Հայաստանում, ասում է, որ Հայաստանում հին այնպես, ինչպես Հռոմին և Հունաստանում, թե Հռոմն ու Հունաստանը այսօր Ամերիկան ու Անգլիան են էլի, ասում է, տեսեք երեք պետ, ասում է, կիրառում էր ուրեմն ռազմական ժողովրդավարությունը, ոչ թե կոմունիզմը, ժողովրդավարական, բան, ռազմական դեմոկրատիան, խիստ կարգ ու կանոնը, այսօրվա խոսքով որ ասենք, ուրեմն պետք է ունենանք իրավական պետություն, և ուրեմն քաղաքացիական հասարակություն, ու եւ այլ։ Հիմա մենք
ժողովրդավարությունն ես բոլորն ունենք իրավական պետության հարցում կահում ենք Հայաստանի արդարադատությունը տորբետահարում է պետության կայացումը մեզ պետք է իրավական պետություն այդպիսի պետության օրինակներ շատ կան Ռեխշտադն է ուրեմն այդ Գերմանիայում Ավստրիայում փայլուն երկիր է տեսեք Ավստրիան մեծ երկրն է այն բանը անգլիան բայց կլասիկան Գերմանիայում է իմ ընկալումով եւ Ավստրիայում է դե դրանք գերմանական մշակույթի եւ ես առաջարկել եմ կրկնում եմ համենավես քրիստոնյա ժողովրդավարական գուսակցան ես ընտրությունների տանելու եմ մոդելի իմաստով ավստրական պետության մոդելով հիմնական Եվ բոլորին եմ ասում, այսօրվանից համախոհություն կա, ինչու, որտեղ Ավստրիան տնտեսական մեքենաշինություն ունի, արդյունաբերություն ունի, գողեր չունի, ավազակներ չունի, եւ այլն, բայց ինչ ունի, ունի բարձր մշակույթ, ոչ թե տոլմայի փառատոն, այս դրա ոչ մեկը դեմ չի, ոչ թե ազգագրական երբ ոչ միայն ավելություն, ոչ միայն, գներեք էլի, հա, ոչ միայն, այլ նաեւ գիտեք, որ Զալցբուրգում ամեն աշնան կլասիկայի դասական երաշխիքային համաշխարհային փառատոներ են մեկի չունենք օպերան երկի չունենք երկչուհի չունենք օպերայի շենք չունենք պոլիտեխնիկական շենք չունենք համալսարանի շենք չունենք չունենք մեկը կարող է ասել թե եղած գիտնականները չունենք երկչուհիները չունենք հասմիկ պապյան չունենք ինչ չունենք մեկը բացատրի երմենեսացիներին չեմ ասում բա քաղաքական գործ այնտեղ պատրիկ դևեջյան կար չէ բանը դոկմեջյան կար եւ այլն մենք ունենք նաեւ ուրեմն այն հրաշքայուհին բա եւ այսպես չեր կարացնեմ էլի այլ ներսի մասին չեմ խոսում ներսում ընտրություններ արդար մի երկու անգամ կազմակերպեք մյուսներն էլ միշտ իմացեք որ իրավունքը օրենքը բխում է իրավունքից իսկ գերագույն իրավունքը ժողովրդինն է հակապետական, հակաժողովրդական օրենքներ մի ընդունեք Սովետի եւ Ռուսաստանի նման, պորտալարը դրանից կտրեք, իշքան հեռու ենք ան լավ։ Ուրեմն սա արեք եւ հիշեք մի բան, որ օրենքը ու բանը, օրենքն ունի ֆունկցիա։ Օրենքի հետ պատիժը պարտադիր է։ Ուրեմն պատիժը դիտում են, չգիտեմ ինչ, Պատիժ ունի բազմաթիվ եւ միասին նախարդարության սկզբունք ունի, չէ՞։ Բա պատը մարդը անարդար եղել, պետք է պատժվի։ Երկրորդ ունի դաստիարակիչ ֆունկցիա։ Եթե դուք համառորեն փորձում եք ինչ որ ձևերով օրենքը շրջանցեք եւ այլն, դա օրինական եւ իրավական պետության մասին խոսք ունենալ չի կարող։ Ուրեմն սա պիտի հիշել եւ խոսքս այս հատվածով հիշեցնեմ, որ դուք տա ունեցել եք, հայր, բոլոր, ամեն ինչ ունեցել եք, գուարչ կա, հիմա կարծեմ Իսպանիայի, իսպանացի գրող է, շատ լավ գրքեր ունի, Հայաստանը գնում գալիս է, բայց ես իրեն չեմ կարդաց, իրեն չեմ ճանաչում, ես ընդհանրապես շատ քիչ մարդ եմ ճանաչում եւ դա իմ հաջողությունն է, իսկապես եմ ասում, որովհետեւ ես իրենց այդ մսիո եղում չեմ սիրում, այդ բաները մեջ չեմ մտնում, հիմա ասեմ ինչն է նա գրում է որ մինչև թուրքերը հայկական լեռնաշխարհ կմտնեին կգային եղան ասում է հայերն արդեն ունեին իրավական պետություն երբ ես դա գարտացի հայերը թարգմանության մեջ մի երկու տարի առաջ շշմել է ոնց 10-11-րդ դարն իրավական պետություն իրավական պետությունը 10-րդ դարի երկրորդ կեսի եւ այնի բաներ են եւ իմ ընկերը շատ մի լավ ընկեր ունեմ իսպաներեն գիտի գնացի ասի լսի ես Բանը պետք է ստուգես բնագրի մեջ իրավական պետությունը իսպաներեն թե թարգմանիչը ենեն եւ մենք նայեցինք գտանք որ իսպաներեն բնագրի մեջ մարդը գրել է հայերը ունեին իրավական պետություն իսկ հիմա մտել եք ոսկե հորդայի շնչի տակ ու չեք ուզում դուրս գաք հասկանում եք ոնց է չեք ուզում չեք կարողանում կարողանալ ուզելու վրա է իսկ ինչ են քարը որ դուրս գանք եթե համառորեն ճահիճ են գնացել դժվար է դա քաղաքական բանն է դա լասեր վերջացնեմ հա քանի որ որպեսի լավ դուրս գանք կարդինալ Ռիշելյան եւ նրա ուսմունքը սովորեք դարտացեք ուրիշ բան չկա դժվար չէ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ գովաստ հայտարարենք եթերում տեսնում եմ հեռախոսազանգեր կան Եվ ես կընդունեմ զանգերը, բայց խնդրում եմ, քանի որ ժամանակը շատ չէ, միայն հարցերով, հա, հանդես եկեք, շնորհակալություն, գովազդ եթերում։
համակարգիչների եւ հեռախոսների վերանորոգում, անվճար դիագնոստիկա, պահեստամասեր, աքսեսուարներ։ Legion Store. Բարձր որակ, մատչելի գներ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, ծամարը պաղպաղակ։ Glendale West Pharmacy, ձեր ուղեկիցը տեղերի աշխարում։ Ունեք հարցեր, զանգահարեք 818-548-5157 հեռախոսամարով կամ այցելեք 1109S Glendale Avenue, Glendale CA 91205 հասցեով։ Մեծ Լոս Անջելեսում ցանկան մեկ բնակարաններ գնել, վաճառել կամ վարձակալել, բոլոր այս հարցերով ձեզ կօգնի Ջոն Հարտ անշարժ գույքի գործակալության հայտնի և փորձառու բրոկեր Ջուլիետ Թունյանը։ Նրա հետ կարող եք կապ հաստատել 818-395-7321 հեռախոսահամարով կամ այցելել Ջոն Հարտ Real Estate 330 N Brand Boulevard Suite 130 հասցեով։ Տպագրեք ձեր գիրքը նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցենք քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հեռախոս Հայաստանից +374 55 50 50 52, ԱՄՆ-ից +818-967-5677։ Այս պահին նոյան տապան հեռուստացրագիրը հեռարձակվում է Հայաստանի Հանրապետությունում Team Telecom Company, Arpinet, iNet, Interlink, Planet, Meganet եւ եւս այլ 14 մալուխային թիմերով Երևանում եւ ողջ հանրապետության տարածքում։ Հայաստանի Հանրապետությունից դուրս ԱՄՆ-ում գործող AABC, Los Angeles, Nur TV Networks, Fresno, Armount, Las Vegas հեռուստաընկերություններով շաբաթը 5 օրական 1 ժամ ինտերակտիվ ուղիղ եթերներով եւ Connect 2 TV բոքսերով 24 ժամ 7 օր։ Նույն տապան հեռուստաընկերության YouTube-յան 3 ալիքներն այս պահին ունեն շուրջ 300 000 բաժանորդ եւ ամսական 5 միլիոն դիտում։ Նույն տապանում գովազդ տեղադրելու համար զանգահարեք մեզ +374 55 50 50 հեռախոսահամարով կամ գրեք մեզ contact շնիկ ntm կամ նույն տապան 20 շնիկ gmail.com հասցեներով։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Լևոն Շիրինյանի հետ, քաղաքագիտության դոկտոր։ Պան Շիրինյան, դուք ասում եք, իրականությունը, մենք արդյունքներից մեկը այն է, որ մենք ունենք կայունություն որպես արդյունք։ Այո, կայունությունը, բայց չէ՞ որ 2020 թվականի պատերազմը հրահրվեց, դա ոնց որ թե նախերգանքն էր ներողություն ռուս-ուկրաինական պատերազմի, հիմա այն ինչ որ գազայում է, դա եւս ինչ որ աղերս ունի, այդ ասում են, թե մի խոսքով, եթե հանկարծ էլի մեզ մղեն դեպի պատերազմ, կայունությունը կխախտվի։ Եվ մի հարցեր, հարց, արդյոք պատրաստ ենք մենք նման դեպքում։ Ուրեմն նախ պատերազմին պատրաստ լինելը որոշում է հարցագողը, երբեք պաշտպանողը չի կարող ինքը որոշել։ Մեր վիճակը այսօր այն չի, որ մենք որոշենք, սա բացառում եմ ես այս օրերի հա, չեմ ասում 10 տարի հետո չի կարող լինել։ Ես ընդհանրապես, եթե հիշեք, Սերժի այդ մարախլապատ տարիներին ասեմ, որտեվ պարզվեց գիտակցությունները չի ասնում, ասում էի, որ Հայաստան պետի լինի պրևենտիվ պատերազմ ըղել, կանխարգելի, ճանգած բանից, կուտակում խպել, որովհետև, բայց մարդիկ ասում էին, այս հարցը խաղաղ լուծում ունի, ուրիշ լուծում չունի, ընդ որում հիմա ստիպված, քանի որ Ալիևը ամթատ կրկնում է, որ ասում է, այս հարցը ունեցավ ռազմական լուծում, ես ասել եմ, հայտարարում եմ, երեկ եմ այսօր էլ, ասում եմ, որ ես քարորիա պատերազմից առաջ եւ հետո միշտ կրկնել եմ, որ Արցախի հարցը խաղաղ լուծում չունի, կարող եք ստուգեք, ես ինչ ասում եմ, կարող եք, ուրեմն ասողին, ինչպես ասում են, լսողը պետ, եւ երկրորդն էլ, եթե ես ասենք, ինչ ասեմ, հա, ես որտեղ իմ տեսողությունն այնպեսին է, որ ես միշտ էլ օնկոլոգի կարիք եմ ունեցել, աչք, չէ, բանի, ագնաբուժի, որտեղ ես, ուրեմն միշտ իմացեք, որ բոլորը ձեզ ագնաբուժի տեղ մի տերեք, կորոնայի, կորոնավիրուսի, գինեկոլոգի տեղ մի տերեք, ամենը դիմեք, ուրեմն համուսխան մասնագետին, ես որպես քաղաքագետ, բոլոր դեպքերում ես շատ եմ կարտացել, ոչ թե շատ խելացի եմ, դա տարբեր բան է, որտեղ մեր ժողովրդի մեջ մի ստար հատված կա, այնքան շատ է գիտության, որ հասարակագիտություն, այնքան շատ է կարտացել, որ լրիվ է շացել է, ի վիճակի չի մտածելու, ուզում եմ ասել, որ
Lăsec, ureman, în ce muzum nasel? Paragaiul ce? Meng, bai scanhar keliș, pate razmi tarbera, că n-ah pe din necatiune, n-ah, kangah, în bamnic, ca hahten, te ce? E te galisen, putagume, piti e sarcem, asnaget, n-ah, cascana, n-ah, tarce luzvi. În iegrost, imastov, iar ce vedke, șatara, kazma kerber, de e ce-m caro vasel, meng, asem, espisim, cangucununem. Iar ce meng, în tarinerii, sovorecin, vor bana, că ce piti kerkervi, բանակի ներքին հարցերը չպիտի, որովհետև պարզվեց, որ այս մաֆիան դա դիտել է բանակը կողոպտելու առիթ, իրավունք չունենք եւ այլն։ Հիմա ես կարծում եմ, որ արտաքին իմաստով Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբը պիտի լուսարձակի տակ լինի։ Ասել եմ կրկնեմ, պատերազմի պատասխանատուն քաղաքականից դուրս բոլոր իմաստներով առաջին հերթին որևէ երկրի զինված ուժերի գլխավոր շտաբն է։ Եթե լավ չեն հասկանում դա ինչ է գեներալների մեջ, ես առաջարկում եմ Պրուսիայի, Գերմանիայի գլխավոր շտաբի վերաբերյալ շատ լավ հրատարակություն կա, կարծեմ 64 թվականն է։ Ուրեմն բանակի գործող, ուրեմն բանակի ուղեղը, պաշտպանության ուղեղը, հարձակման ուղեղը գլխավոր շտաբում պիտի լինի, որտեղ օտարերկրյա շփյոններ չպիտի լինեն։ Չպիտի լինեն։ Եվ դա պիտի դառնա եւ այլն, քաղաքական իմաստով։ Մենք ստիպված ինչու եմ ասում, որտեղ տեղ ամեն մարդ իմանա, որտեղ ով կա, ինչ պիտի անի եւ այլն։ Ուրեմն այս իմաստով հիմա այդ կարծում եմ, որ հաջողություն կունենանք, իհարկե մեզ խաղաղություն է պետք։ Խաղաղություն է պետք, որ կայունության չէ, արդյունքը ռեալիզացնենք, թե չէ կայունություն կայունության համար բերում է լճացման, քայքայման է բերում։ Ես այդ կայունու, ես մեր վիճակը նկատի ունեի, որ կայունության հասանք, այդ կայունությունը մահաբեր, M1-ը ճահիճի մեջ է, ինչը որ նաև սովետ գործանեց, հիշեք, պերեստրոյկայի այդ պատմությունները։ Հիմա ուրեմն սա դնում ենք, այդ կարիչուն ունենք, ուրեմն պիտի կարողանանք այդ հարցերը լուծենք։ Ու մի բան եմ ասում, տարին փակվում է, մեզ պետք է մեր հարցի հանդեպ եւ մեր հանդեպ համաշխարհային հանրության, համաշխարհային հանրություն, որ ասում են, անորոշ բան է, ժողովուրդների եւ պետությունների ուշադրությունը, բայց դա մեր խնդիրն է։ Եթե այստեղ մենք ուզում ենք համաշխարհային հանրության ուշադրություն, ռուսաշպիոնները եթերով, հերուստատեսությամբ գիշեր ցերեկ Հայաստանի պետության դեմ են ուրեմն կռվում եւ Հայաստանի իշխանությանն են պատերազմի մեջ մեղադրում, ելով հասկանա, որ այս պատերազմը կազմակերպվել է Ռուսաստանի կողմից, ես տեսեք բամբասանք չիմ ասածը, հիմա չեն ասում, որովհետեւ ես երևի այնքան ասեցի, լռել են, այս ամբողջը եղել է մեր դեմ Լավրովի պլանով։ Եվ Մոսկվայի դաշնակիր 16 թվականի Ռուսաստանը դենոսացիա չի ենթարկել, չի էլ խոսում։ Այս բոլորը լինում է այդ օրենքի շրջան, հետևաբար այդ երկիրը ձեր թշնամին է։ Ընկախ են բանից, թե տղամարդկանց եմ ասում, խոպան գնալու ժամանակ քանի աղջկա եք մանեք, էլ ինչ եք եկել, ու հետ ինչ բաժակ եք վերցրել, այս կենցաղի հարցը չի, դա ուրիշ հարց է։ Հիմա եթե մենք լավ բացադրեինք, որ ես ամեն օր, ամեն շաբաթ երևի կրկնում եմ, Զախլեսը չի գնում, բայց գնացել է, ասեմ, ուրեմն Ուկրաինա ռուսական ներխուժումը սկսվել է 44 օրյա պատերազմով, Արցախի դեմ պատերազմի սանձազերծումով, այստեղից է, որ այս Պուտին կոչվածը մանիպուլացիա է անում, շարը քցում, այստեղ ասում է համաձայնվեցին, չհամաձայնվեցին, ասեմ ինչի համար, ուրեմն որպեսի ակնհայտ է, դրան տեսական մասն են կգայանը ջան, 2007 թվականին Պուտին եւ տարավ իշխանություն, Մյունխենյան համաժողով եղավ, անվտանգությամբ Պուտին ունեն այնտեղ հարցազրույց, հարցազրույց չի, ուրեմն անվտանգության համաշխարհային համաժողովում առաջի ելույթն է ունենում եւ ասում է, Ռուսաստանի տեղը պետք է արևի տակ ապահովվի, հավասար ձևով շանտաժ անում սկսում է, որից հետո ռուսկի միրը սկսեցին վերականգնել, դուգիններ լսնելով ուղեղ եւ այն դուգինին բերում էին Հայաստան նաեւ, այստեղ ընկերներ ունի, հիմա ռուսկի միրը վերականգնելու համար որոշեցին, ակնհայտ է որոշել են Ուկրաինա ներխուժե, որտեղ հիմնական օղակը ուրեմն Ուկրաինան է, ամերիկացի ստրատեգ Բժեզինսկին, ես նրա մասին շատ եմ ասել ժամանակին, ասում է, որ շախմատային տախտակ աշխատանքի մեջ առանց Ուկրաինայի Ռուսաստանը կդառնա նորմալ պետություն որպես հնարավորություն, բայց Ուկրաինայի հետ միասին կմնա իմպերիայով չարիք։
Հիմա բարձ է, չէ, դեսեք Ուկրաինայի հարցն է։ Եվ այսպես, որպեսի Ռուսաստանը հաջողությամ ներխուժեր Ուկրաինա, ինչ որ արեց, եւ Բուչայում կազմագերպել այնպիսի բռնաբարություն, ինչպիսին Սումգայիտում արեց ադրբեջանցի, երկուսն էլ Ռուսաստանն է։ Ուրեմն այս պարակայով նա պետք է թիկունք ապահով ունենար։ Իրա թիկունքի անապահովություն այս պարայում խազարական եռագյուն է, Աստրախանից Ռաստով հյուսիսային Կովկաս։ Այս նշանակում է ինքը պետք է ուրեմն Շուշի հայոց դերներում նստեր որպես վերահսկիչ ռազմական ներկայություն։ Բարձ է, ահա ինչու սարկեց եւ ինչու մտավ այնտեղ եւ ռազմաբազա ստեղծեց, սկզբից որպես խաղաղարար, իբրև թե հիմա որպես օկուպանտ նստեց եւ տա ունեցավ։ Եվ ահա հայ ժողովրդի չարիքներից մի մասը հայի ծնունդ կրող հայերն են։ Եվ ահա Գուրգինյան կոչվող են ուրաման խլյակը Մոսկվայից, շատ Սերգեյ, կարծում եմ Թիֆլիսում է ծնվել, որտեղ է ծնվել, թե Ախարցխային որտեղ ծննտով։ Ուրեմն այս ռսացած հայը այլասերված գիտակցավ, բայց հայտարարեց, ասեց, մայր Ռուսիան չէր կարող Ղարաբաղում հաղթանակ չտանել եւ չներխուժեր։ Հարցազրույցը կա, նայեք, Շոյգու են բերում բանը, ձեր նա ամեն անգեզն ասել, չէր կարող չլիներ։ Հիմա իրեն հարցրեք ինչու, իմ ասածն է, որովհետև որպեսի նա ներխուժեր Ուկրաինա, հյուսիսային Կովկասը պիտի հանգիստ լիներ, Չեչնիա եւ այլն, իսկ Ռուսաստանի պատմությունը ցույց է տալիս, որ հյուսիսային Կովկասը կայուն հանգիստ է լինում, եթե ռուսը այսօր Կովկասում նստել է հայկական լեռներում, մի դեպքում որպես բարեկամ, մի դեպքում որպես չարիկ, բայց իրականության մեջ Հայկաստանի պետականության ճշտամ է։ Ահա այստեղ է խնդիրը։ Հիմա հարցը ի՞նչն է։ Բոլորը խոսում են աշխարհում, որ ռուսները ներխուժել են, մեր ժողովուրդն է շատ է, ինչու ասում է, ինչու Ուկրաինայի հանդեպ այդպեսի համակրակ կա, մեր հանդեպ չկա, որտեղ դու երկպառակտված ես, այստեղ ռուսական եւ այլ պետություն լրատվամիջոցների տկետները գիշերցերը կանպես է խառնում, որ ով է հասկանում, ես մեկ չեմ հասկանում ինչ են խոսում, եւ գիշերցերը մեղադրում են ձեր ընտրած իշխանությանը, փոխանակ բան անեն, չէ՞։ Տեսեք ինչ է լինում, Պուտինը ասում է Պրահայից առաջ, ասում է Ղարաբաղը Ադրբեջանի ինքնիշխան տարածք է, հիշում եք պատերազմից, վարչապետը բանավոր հայտարարություն է անում Պրահայում, ընդ որում վիճակները տարբեր է, չեմ ուզում հիմա մեզ շատ նվաստացնեմ, երբ որ այդ հայտարարությունն անում է, երկու օր հետո նա Զախարովայի հետ միասին ասում է հայերը ճանաչեցին, ընդ որում ինքը եւս 91 թվին Լևոն Տեր-Պետրոսյանի հետ Ալմատի ստորագրել է։ Այսինքն վարչապետը ասում է մի բան, որը վաղուց կա օրենքի մեջ, միջազգային, եւ այդ Լևոն Տեր-Պետրոսյանը հիշում եք ինչ էր ասում, 3 մարդ կան, որ գիտեն Ղարաբաղի հարցը, այդ 3 մարդու առանձն ովքեր որ են, հիմա սրանից հետո կպել են վարչապետին, դու կպեք, վախենում եք պապային կպնեք, թե չէ ձեր շատ հարազատն է։ Ուզում եմ ասել, չէ, ես բաներ ինչու եմ ասում, մեկ ժողովրդականին, որ մենք հասկանանք ազգային ինքնագիտակցությունը, մաքրենք այդ մենակ բանը, չի գիտեք ինչ կա, մշո ես ինչ երկը երկենք, մի հատ ձայնը հնչեցը հնչեցնենք, դա շատ քիչ է։ Ուրեմն ազգային ինքնագիտակցությունը պետության պաշտպանության եւ ընտրության իրավունքի վրա ձևավորված բաներն են։ Եվ այսպես, եթե մենք այսպես կլիներ, բարձի որ աշխարհը կիմանար ինչը ինչոց է։ Եվ ասեմ նաեւ, ես հիմա Վաշինգտոնում մեկի հետ այս տարի հանդիպեցի, շատ բարձր եւ համակիր մարդ էր Հայաստանը, ինձ ասում անգլերենով նյութ տվեք պատմության վերաբերյալ, ձեր բարեկամն եմ, ասում է, ինքը այդ արժեքներ կարող է Հայաստանի պատմության, մշակույթի, քաղաքագրության եւ այլնի վերաբերյալ անգլերենով նյութ տվեք, ինձ, ես էլ օգտագործեմ, սենատ, կոնգրես եւ այլն ունենք, չունենք, պատմության ինստիտուտ եւ այլն, ի՞նչ եք տվել, ի՞նչ եք տվել, հիմա էլ, չէ, ես էլ, ուրեմն եւ ի՞նչ ստացվեց, ստացվեց հիմա թույնով կընդունեն, բայց իմ ասածի մեջ թույն չի,
Ուրել է տրանք, եվ ես իարգեմ ինչ-որ բան տարել էի, տվեցի եվան, եվան, իմ առազերի մասին չեմ ասում, հիմա տեսեք ինչ է, մենք, ես ասեք մի ակնթարդ, դա չեմ դիմնի, 4 ապստամբական ոջախ ենք ունեցել պետականության դեմ, եկեղեցին պետի մաքրվի, գլխավոր շտաբը գլխովին պետի մաքրվի, ուրեմն արտգոս նախարարության գլխամասիս ներքև բոլորը պիտի մաքրվեն և ակադեմիայի նախագահություն պիտի մաքրվի։ 4 էլ պետության դեմ են եղել այս տարիներին, այդպես է թե չէ, նայած ով ինչքան չափով։ Դա նոր թեմա է, մեծ թեմա է, որը դուք բարձրացրեցիք և երևի թե դրա մասին առանձին հատ-հատ խոսենք, եկեղեցուց սկսեցիք, գլխավոր շտաբից, շտաբը նշեցիք։ Շտաբը թողենք էլ, մեր գործը շատ է։ Մեր գործը շատ է։ Հա, հա։ Փորձենք ամփոփել, սիրելի հայրենակիցներ, այսօր երևի թե արդեն ժամը, եթերաժամը մեր ավարտվեց, պարզապես պարոն Շինյան, կարող եմ ես որպես ամփոփում ասել, հայերի համերաշխության խնդիրն է շատ սուր կանգնած, դուք երկպառակտության մասին ասեցիք, որը քայքայի չէ։ Թույլտակ Չարենցի հրաշալի ձևակերպումը մի քիչ քաղաքական իմաստով այլ փոխեմ, էլի, ասենք, ասեմ, ով հայ ժողովուրդ, քո փրկությունը քո պետականակերպ գործնեության մեջ է։ Միասնություն հերնել անիծած, ով կգա, ով չի գա։ Պետականության շուրջ։ Պետականակերտ գործնական մեջ է։ Շնորհակալ եմ շատ ասրվազրության համար, շնորհակալություն սիրելի հայրենակիցներ։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Լևոն Շիրինյանի հետ, քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ, քաղաքագիտության դոկտոր Զրույցը վարում էր Գայանե Առաքելյանը, բարին ձեզ։